Ինչ տոն եթե չլինի քաղցրը, չէ՞։ Այն որ ասենք,
եթե ճակարոգրեմ մեր ու պոպոկի տալիս հարսանիքին, այդ ամիջը պատահական չի։ Հիմա պոպոկի թեման է քարադուած, դեռ մենք կհամանափակվենք մենակ քաչերով, դոպի տեսնով, բայց մեջը պոպոկ կա, նաճակի միջով։ Այս ուժեր է, պատահականի ճանաչում։ Ես առաջարկում եմ մի անձնով դոպի կտրման կարևոր արարողություն անել, դորը դրամատրված է, պատվի բացահատուկ և Սիտրիդյան համար, դիկայնց մոտ, և ուզում եմ ասել, որ պարբերաբար համագործակցություն անդեսի ունենալու, և այնպես որ սովորություն կա, չէ, հասանեկան տորտը ասում են համով չի լինում, այդ ստա, որ դիկ այս տորտերը լուրջ համով են, ես տորտյաղում չեմ, իրանք տորտերը միշտ լինում, ես առաջարկը միջեմ կտրել է երկու արսները, թող երկեն հեպի բարձդեն չոյի։ Բայց առանցի կարա։ Երկու արսները երկեն։ Միջակայ, որ դու ես առաջարկել, թողը դու ես առաջարկել։